Ես ձեր կողքին եմ, նոյեմբերի 4. Քո ներկայության մեջ է անսպար ուրախությունը, քո աջ ձեռքի մեջ են երանությունները հավիտենական կյանքի. Մի փորձեք անձնական ջանքերով կատարյալ ուրախություն ձեռք բերել, այդ անկարելի է, ինչպես որ անկարելի է սիրելի մարդու ներկայության ուրախությունը ապրել պարզապես պատկերացնելով նրա ներկայությունը. Հաճախ կանչեք իմ անունը, Հիսուս. Իմ անունը կանչելը իրականում չի հրավիրում ինձ, որովհետև ես արդեն իսկ ձեզ մոտ եմ, սակայն այդ կանչը պատճառ է դառնում, որ ձեր աչքերից ցած թափվեն տեսողությունը ծածկող այն թեփուկները, որ խանգարում էին ինձ տեսնել. Այս նմանում է սիրելի մեկի ձեռքի սեղմումին, որին հետևում է պատասխան սեղմումը. Ինչն էլ ուրախության հուզումով է լցնում ձեր սիրտը, զգացնել տալով մտերմիկ ներկայությունը ձեր սիրելի մարդու։